Սիրիայում կո զինյալների հարձակման հետևանքով սպանվել են 3 թուրք զինվորներ եւ 9 վարձկաններ։ Օգոստոսի 18-ին իրականացված գործողությունների արդյունքում Թուրքիայի բանակի օկուպացման տակ գտնվող Աֆրինի շրջանի Մեդեմին գյուղի մոտ լիկվիդացվել է 3 թուրքամետ վարձկան, եւս 2-ը վիրավորվել են, իսկ Մարիայում 3 վարձկան է սպանվել։ Քրդական աղբյուրները հայտնում են, որ օգոստոսի 22-ին կո զինյալները գնդակոծել են ազազում թուրքական մարտական կետը, ինչ հետևանքով վիրավորվել են թուրքական բանակի 3 զինծառայողներ, իսկ օգոստոսի 27-ին Մարիայում ոչնչացվել է 1 վարձկան։ Ընդհանուր քրդերի գործողությունների արդյունքում ոչնչացվել է 3 թուրք զինվոր, և 9 վարձկան վիրավորվել է։